Բարի երեկո։ Իր տեսակով սեր տվող, լավատես եւ շնորհակալ ապրող։ Չնայած երիտասարդ տարիքին հասցրել է սերտել կյանքի ամենակարևոր արժեքները, որով էլ առանց կանգնելու շարժվում է առաջ։ Կարիերան եւ ընտանիքը համատեղել նրա մոտ ստացվել է։ Հոգատար եւ ուշադիր մայր է, սիրված կին ու բեմին հավերժ սիրահարված արտիստ։ Մեր հյուրն է դերասանուհի Արաք Սմելիքյանը։ Բարի երեկո։ Ողջույն Լուսինե ջան։ Շատ գեղեցիկ նկարագրեցիք, այնքան գեղեցիկ, որից հավատացել ինչ որ ասացիք։ Ես հավատում եմ։ Ես ուրախ եմ, որ այդ տպավորությունն եմ թողել։ Համենայն դեպս, այդպես իրոք ապրում եմ։ Եթե դա այդպես էլ կարդացվում է, ես միանշանակ ուրախ եմ, որովհետև լավ եք, լավ ասացի, երիտասարդ եմ։ Իսկ դուք ինչ կարծիք ունեք այս ամենի մասին, ձեր մասին։ Ես իմ մասին կարծիք չեմ հայտնի բնականաբար, որովհետև ես տարապում եմ ինքնագնահատականից հատար տեղերում, ես չեմ ասի։ Ես դրա մասին ասում, ուրախ եմ, որ լավ, ինչ որ կամ այդպեսի ներևում եմ, հա, ես համենայն դեպս չեմ աշխատում ուրիշը երևալ այնտեղ, իսկ տանու ինչ կա, փաստացի ես ուրախ եմ համենայն դեպս։ Արդյոք երբ հետ ես նայում, մանկության տարիներն ես հիշում, հենց այսպիսի կյանք ես երազել։ Այո։ Որքան էլ գուցե տարօրինակ թվի, շատ երբեք շատ մեծ բաներ չեմ երազել։ Մարդիկ կան անհույս երազողներ են, ես թերևս կա ինչ-որ մի երկու բան, որոնց դեռ կհասնեմ, բայց ես այնպես թաքուն թողում ունան դարակում, բայց այո, ես կհանենք այդ դարակներից այդ երազանքները։ Այո, թերևս ես ինչ մտածել եմ եւ ուզել եմ, այդ բոլորը կա։ Ու մենակ չէի ուզի ինչ-որ այդպես ֆոնտայի, երևի թե միայն խաղաղ երկրում կուզեի ապրեի, միակ, որովհետեւ ես երկիրս չեմ ուզում թողնել։ Մենակ դա, որովհետև երբ որ մենակ ինձ համար մտածեի, դա ուրիշ բան, հետևից երկու երեխա է գալիս, դրա մասին է պետք մտածել մի քիչ էլ։ Մենակ երեխան բերելով չի, պետք է մտածել նաև այդ երեխայի ապահովության համար, իսկ այստեղ արդեն իմ ֆակտորը, իմ գործոնը դուրս է գալիս։ Իսկ մնացածի համար շատ շնորհակալ եմ, ինչ որ ես ունեմ, ու երևի թե այդ մի քիչ իմ տեսակի հավատարմության մասին էլ է խոսում, որ ես ուղղակի լիքը բան չեմ անում, ինչքան էլ դրանք գայթակղիչ լինեն եւ կանչող, բայց ասում չէ, դու դրանից վատ ես գալու, մի արա, դա քոնը չի, անցանք առաջ։ Այո, խաղաղության մասին երազում ենք այսօր բոլորս, բայց հետ նորից գնանք եւ հիշենք, թե ինչպես բեմում հայտնվեցիր։ Բեմում հայտնվել եմ, չեմ ասի պատահական, որովհետև դպրոցում լավ էի սովորում, կարող էի երկրորդ մասնագիտություն կամ առաջին, որը պապասելու տենց մենք տենց մտածել ենք, դա կենսաքիմիան էր։ Ես իրոք լավ էի սովորում, ու երբ որ ուսուցչուհիս իմանում էր, որ ես թատերական խմբակ եմ գնում, ինֆակտ էր ստանում, ասում էր՝ դու այդ ուղեղով, աղջիկ ջան, ամեն մեկը չի, ասում էի՝ հա, բոլորին թվում էր, որ ես ուղղակի խաղում եմ խաղալու համար։ Բայց հիմա դասընկերներից երբ հանդիպում եմ, ունենք տենց կապ, ասում են՝ Արաքս, դու այն ժամանակից էլ պիտի դերասանուհի դառնայիր, բայց ես այդպես չեմ հիշում ինձ։ Ես հիշում եմ, որ ես շատ ակտիվ տենց դաս եմ մենակ սովորում, բայց հետո էլ հիմա հասկանում եմ, որ դա մրցակցության ոգին էր թերևս, որովհետև ես չէի կարող հանդուրժել, որ որևէ մեկը ինձանից ավելի լավ սովորեր։ Մենակ հենց այդ մտքի համար ես ամբողջ օրը նստած ինչ-որ խնդիր էի լուծում կամ բան, որը թերևս իմը չէր։ Բայց կար սրտին կանչելու, սրտին լսելու պահը, որը հենց հուշեց հայրս, չնայած դեմ էր դերասանուհի լինի, ինքը չգիտեր ինքը ինձ հիմա ինչ ասում, ես ուրեմն գնալու։ Դեմ լինելով հուշում էր, բայց չասեց, որ դերասանուհի, ինձ միայն ասեց՝ դու մասնագիտություն ընտրելուց հիշի, որ դա ամբողջ կյանքի համար է։ Այս ժամանակաշրջանում իհարկե մենք հասկանում ենք, որ մարդ կարող է մասնագիտություն փոխել թեկուզ 40-ից հետո, դա չի հարցը, բայց առաջին մեսիջը, որ ես ստացա իմ հորից, դա էր։ Եվ ես անմիջապես մտածեցի, ես սենյակում նստած եմ, դուռը տուկտուկա տալիս հիվանդը, ասում է՝ գիտես, ես ինչս ցավում, ասում եմ՝ հա, գիտեք, կարելի է այսպես անել, նույնն է տուկտուկ տալի, ես ինչս ցավում, ցավում, վատ եմ։ Ես այդ չեմ դիմանա։ Ես դա չեմ ուզում։ Ես այդ չեմ ուզում։ Ես հասկանում եմ, որ ես կարող այդ հումանիտար, հումանիստական մտածողությունն էր, որ ես մարդկանց օգնեմ եւ այլն։ Հասկացա, որ ես ի վիճակի չեմ այդքան նեգատիվի մեջ ապրելու։ Չնայած արդյունքը լավ է, որ գալիս են քեզ ասում են, բայց ես մեկ եմ, ես զգացի, որ այդ հոգնած եւ տարապած հիվանդ մարդկանց դեմքը ես ի վիճակի չեմ տանելու։ Հիմա առաջացել է ուրիշ մի բան, ինչ-որ մի լավ բան անելու, բայց ինչ, ինքս ինձ հույս տվեցի, ասի ես թատրոնով կբուժեմ մարդկանց սրտերը։ Ինձ համար մի հատ այդպես աֆորիզմ հորինեցի ու շարունակեցի մնալ թատերական խմբակում։ Դե այդ պատմությունը շատ հայտնի է, երբ որ իմ կենսաբանության ուսուցչուհին եկավ եւ ասաց՝ աղջիկ ջան, կենսաքիմիկ կամ բժշկուհի, այսպես ասած, ով ասես կարող է դառնալ, բժշկուհի չէ, կենսաքիմիկ ասես, բժշկուհի էլ կարծում եմ ամեն մեկի գործը չի, կամ բժիշկ, բայց դերասան ամեն մեկին տրված չի։ Էնպես որ աղջիկ ջան, ու ես դες թռա
ես ասպարեզ եւ շատ գոհ եմ, շնորհակալ եմ։ Ասեմ ինչ Լուսինե ջան, որովհետեւ շատ անգամ երբ որ ես փորձի եմ գնում, ես չեմ զգում, որ ես աշխատանքի եմ գնում։ Մարդիկ կան, լսում եմ, կարդում եմ սոցհարթակներում, որ ինչպես դուրս գալ աշխատանքային ստրեսից։ Ինչ անել, երբ որ ասում եմ, ինչ ստրեսա, որը ես չեմ հասկանում։ Այսինքն այդ հոգնա, ես անգամ հոգնածության զգացում շատ անգամ չեմ ունենում, ասես ժամերով փորձ, ես չեմ զգում, որովհետև դե խաղի եւ ստեղծագործության էլեմենտը ավելի շատ է, քան մնացած բոլոր մինուսները, չնայած մեր աշխատանքի մեջ իրոք շատ մինուս կա։ Այհենց դրա մասին ուզում էի հարցնել, որովհետեւ միշտ չէ, որ յուրաքանչյուր մասնագիտությունում ամեն ինչ այսպես պարզ եւ հստակ հանգիստ է անցնում։ Այն ինչ դժվարություններ կան։ Դե խոսեցինք լավ կողմերից, բայց նաեւ կան վատ եւ բացասական կողմերը։ Շատ։ Առաջինը է, որ դու հոգիդ ես առաջին հերթին բացում, մատուցում եւ շատ հավանական է, որ սխալ ընկալվի, վատ քննարկվի, լավ չի, վատ է, ժաննա։ Ես ինչ որ սկսում ենք ասել, այն ինչ որ դու այստեղիցդ ես հանել, այնպես չի, որ դու հաշվել ես քիչ մեկ թիվը պակաս ես այլ, չէ, դա քո ռեսուրսից, քո փորձից, քո կյանքից ես հանում ու դա գուցե եւ վատ դիտվի։ Սկսում ես սովորել դրան, հետո այնուամենայնիվ հավատարիմ մնալ, որ չէ, արա, դա լույս կտա ինչ որտեղ։ Հետո երիտասարդ տարիքում ավելի ամբիցիոզ ես լինում, ես պիտի դառնամ այս, այն, դա բնական է, երբ որ դա չլինի, ես կասեմ, այն ինչ զինվոր, որը չի երազում գեներալ դառնալ։ Բայց այդ ճանապարհն էլ պետք է փորձես հանգիստ անցնել։ Այսինքն սկսում ես նայել, ով ոնց է անցնում, բայց դա ինքը ինչի՞ սենց արեց, իսկ ես չեմ կարողանում։ Ի՞նչ ես կարողանում, մի արա, արա այն ինչ որ դու ես կարողանում։ Երբ որ իջացնում ես այդ բարձր սանդղակ, հա, միանգամից սկսում ես ավելի կոմֆորտ զգալ եւ լողալ, կամ կգա, կամ չի գա։ Էդ էլ մինուսների մասին։ Ինչպիսինն ես, ուժեղ ես թե ինչ շատ են ասում դրսում կամ ընդհանրապես բոլորը, որ ես ուժեղ եմ։ Դու ի՞նչ ես կարծում։ Ես չեմ ուզում, որ ես ուժեղ լինեմ։ Բայց դու քեզ համարում ես ուժեղ թե թույլ։ Չէ, ուժեղը ուժեղ եմ, բայց ցավոք սրտի։ Ես չէի ուզի այդպես, մի նաև ստեղծագործում եմ, մի անգամ այդ ուժեղ լինելու մասին բան գրեցի ու դա տենց այդ պահին շատ հարմար էր ինձ։ Ամեն մի ուժեղության համար դու քո կյանքից տալիս ես քո ամենալուսավոր ու մաքուր կետը։ Աստված մարդուն տալիս է շատ լուսավոր, մի հատ հրեշտակ է ստեղծում, դնում է այդ հողի վրա, ասում է դե ապրի երկրի վրա։ Ու մարդ արարած է բոլորը, ամեն մեկը տարբեր չափերի, ունի լույսի աստիճաններ։ Այդ ամեն մի ուժեղության, փորձության եւ կարծրանալու հետ դու այդ բոլորը վառում ես։ Վերջում չգիտեմ մեզնից ինչ կմնա։ Ես չեմ ուզում վերածվել քարե տիկնոջ լեզի, որը հաղթահարել այս ինչ բանը, այս կոմփորցություն եւ ամեն ինչին նայում է շատ խորագետ, խորիմաստ, այդ ինձ համար այդ իմ երազած կնոջ կերպարը չի։ Ու երբ որ փոքր տարիքից անդադար շեշտվում է, որ ինչ փոփորձությունների դիմացել նա, այնպես չէ, որ ես դա կուզեի լիներ, բայց եթե ես ապրում եմ, մահը չի եկել, ուրեմն պետք է ապրես, աղջիկ ջան։ Դե հիմա դրա անունը դնում ենք ուժեղություն, թե կայունություն, թե ինչ չեմ կարող ասել, բայց ուղղակի շարունակել ապրել կյանքը։ Հա, պետք է ընդամենը փորձես ձևը գտնել։ Ուղղակի ես նախընտրում եմ ձևը գտնել ուրախ ապրելու մեջ։ Այսինքն ես չեմ եկել, ես ավելի քան վստահ եմ, որ որևէ մեկ այս աշխարհ չի եկել տարապելու համար։ Այն որ ասում են տարապած կին է, այնքան այ մարդ հաստատ աստծու միսիան այդ չէր, որ դու տարապես։ Փորձի այդ փոքրի մեջ անգամ գտնել այդ երջանկության ապրելու ձևը։ Ես այդպես եմ կարծում, դա իմ սեփական կարծիքն է։ Անգամ այս հողում, այս երկրում, այս պայմաններում, այս աշխատավարձով մեկա դու պետքա լույս տալով ապրես։ Այո։ Յուրաքանչյուրս կյանքի որևէ փուլում զգում ենք կորստյան ցավը։ Այն ինչպես ես ուժ գտնում, շարժվել առաջ։ Ամեն կորստից հետո ես կարծում եմ, որ ես վերջներ, այլ երևի չեմ ապրի, առավոտը չի բացվի, բայց երբ որ առավոտը շատ, ինչպես ասում են, հանգիստ եւ համառ գալիս այն ամենանիվ առավոտը, ես հասկանում եմ, որ դա էլի մեր ձեռքը չի։ Դու պարտավոր ես անցնել, ժամանակը կգա եւ այդ առավոտը մի օր չի բացվի։ Եվ ես վերջերս հասկացել եմ, որ ամեն մի կորստից հետո ես ավելի սիրառատ եմ դառնում։ Չգիտեմ ում նկատմամբ աշխարհի թե ինչ, բայց ինձ ավելի է ստիպում ավելին տալ, ավելի սեր պարտադիր չի մարդ, մարդկային սիրո մասին չի։ Ես ավելի եմ գնահատում իմ տան պատուհանից բացվող մայր մտնող այդ ամեն անգամ ասում աշխարհի ամենասիրուն մայրամուտներ իմ տնից է երևում։ Ում ասում ես, ասում հա դե լավ, դե մայրամուտ է էլի։ Ինչպիսին եք ընտանիքում, ինչպիսի մայր եք։
Ինչպիսի կին։ Այս վերջերս համացանցում ինչ-որ բան էր տարածվել, թե ես եմ դա տեսել։ Հայրիկը չի լսում, երբ հոգնած է տուն գալիս, իսկ մայրիկը ավելի նյարդային է լինում։ Բայց ասեմ, ինչու դարձավ այսպես ասած սիրված հոլովակ, որովհետև ինձ լիքը մարդ մոտենում էր, սովորական մարդիկ ասում են, դու գիտես, որ մեր տանն էլ այդպես։ Յուրաքանչյուր տանը կարող է լինել նման դրվակներ, իհարկե։ Այո, եւ ես հասկացա, թե ինքը ինչու դարձավ այսպես ասած մասսայական, որովհետև բոլորը տեսան, որ այն հերոստացույցի կինը, այն որ խաղում է, ինքն էլ ամենպես, ինքն էլ հոգնած է, իհարկե ես էլ եմ հոգնած։ Հիմա այս վերջերս ասում են, իսկ հիմա ինչ եք անում, ասում, ավելի վատ բաներ եմ անում, փակում եմ տանը, ես եմ անում, այդ պարզա բնականաբար հումորով։ Բայց ասեմ ձեզ, չգիտեմ, այդ հումորով նայվեց, հիմա ամեն անգամ, երբ որ նորից պիտի ասեմ, հիշում եմ այդ հոլովակ, ասեմ, լսի, տես ինչ ասում ես արա, տես ինչ հաուզում քեզանից, ինչ որ դեպի պլյուս եկավ ավելի։ Սա էլ էր զարթուցիչի նման մի պահ էր, որ ամեն անգամ, երբ պետք է նյարդայնանաս, հիշում ես, թե երեխաները ինչ են կարծում եւ հանգիստ փորձում ես լսել։ Դե հասկանալի է, ուղղակի մենք պետք է վարժվենք, որ աշխատանքը տուն չբերելու է այդ հոգնածության, բայց դե մենք էլ մարդ ենք եւ իրավունք ունենք տունն էլ իմ սեփական տարածքն է։ Այո, այսինքն երեխան չի հասկանում, որ ես էլ եկել եմ իմ կոմֆորտնի զոնա, ստեղ պիտի ես հանգիստ լինեմ, գայզա մա մա մա։ Ինչ շատ հետաքրքիր է ամուսնու հետ ունենալ նույն մասնագիտությունը, որքանով է դա խանգարում, որովհետև ես միշտ մտածել եմ, որ չպետք է ունենալ նույն մասնագիտությունը կին եւ ամուսին։ Դուք ճիշտ եք։ Ես ճիշտ եմ։ Այո։ Շարունակեմ նույն կերպ մտածել։ Այո, ես այնուամենայնիվ այդ կարծիքին եմ։ Պլյուսը թերևս միայն վստահությունն է աշխատանքի մեջ, որովհետև դերասանու հի կին ունենալ ինքը արդեն համարվում է այս հասարակության մեջ, երեկոյան ուշ գալ, հազար խաղընկեր փոխել, այս էլ ինքը կա թեմա մտածելու։ Երբ որ դե ամուսինը դերասանը չնայած պակաս խանդոտ չի, այդ մեկը անցնում ենք միշտ նույն փուլերը, ինչ որ ոչ մաս։ Միշտ նույն, ով է, ինչ է, ցուցակը լրացնում ենք անկետան, մի հատ ներկայանում է տարածքում, որ այդ սա նորմալ է, բան չունեմ ասելու։ Բայց այնուամենայնիվ վստահություն եւ հանգստություն կա, որովհետեւ ինքն էլ է անցնում անընդհատ այդ նույն ճանապարհը։ Ավելորդ խոսակցություններ, թե ինչի ժամը գիշերվա 4-ին է կարտուն, դա էլ չի քննարկվում։ Ասում ես, «Էս ինչ է» եւ նա արդեն դա գիտի։ Դա ինչ է։ Հա, դա շատ լավ գիտի։ Իսկ մնացածը, մնացածը թերևս բոլորը թերություն է։ Այսինքն գնալ նույն թատրոն, տնից գնալ իրար հետ, նորից նույն մարդուն ես տեսնում, հետաքրքրությունները, խոսակցությունները անընդհատ նույնը։ Ուղղակի ասեմ, ես մի քիչ փրկված եմ, որովհետև ես ասենք անում եմ կրկնօրինակում, կամ ես անընդհատ ինձ ստեղծում եմ այլ դաշտեր սպառվելու, որ ինքը ստիպված է լսել դրանց մասին։ Դու գիտես, հա, հա, հա։ Եվ ես էլ նույնը իր հետ կապված ունի ինքը ուրիշ շրջապատ ընկերական, որ ես զարմանում եմ անկեղծ, հիմա մեծ-մեծ թող չխոսեմ, ենք անանց վրա ասում եմ, բայց հիմա քեզ հետաքրքիր չի, որ ինքը ինչի գնաց էս ինչ հետ, ասում չէ, բայց իր ընկերներն են, բայց չգնա, շատ չի, չէ, ինքն էլ ընդեղ պիտի հանգստանա այդ նույն թատրոնի միջավայրից, տղամարդկանց համար հատկապես այդ շատ ավելի կարևոր է, իրանք տնից էլ են գնում, մեզ համար տունը հանգստի զոնա է, իրանք համար այդքան էլ չէ, իրանք այդտեղից էլ աշխատում են, այդ ընկերները օ, օքեյ, թող գնա, մենակ մի քիչ շատ չգնա, այսինքն երեք օր արդեն ճապազան շատ է։ Լավ, բախտիկները խնդրում եմ բացել, թե ինչպես պահել այդ երկարատև հարաբերությունները, հետաքրքիր, ավելի հետաքրքրացնել։ Լսել է պետք իրար։ Հիմա այս բան չասեցի այդպես առաջ։ Իրոք լսել, որովհետև ես ասենք կարող ես էլ եմ փոխվել, այն Արաքսյան չեմ, ինչ որ ուսանող ժամանակ։ Ասում եմ, գիտես, ես կարծում եմ արդեն այսպես է, շատ վատ շրջաններ էլ ա եղել, երբ որ շատ ես փոխվել, ես էլ իրան դու էլ չես դառնում այն ինչ որ ես, մակարդակների բան ա լինում, ինքը կարող է հիմա աճել, ես էստեղ եմ կամ էլ ես եմ, այս շրջանը պետքա փորձել հասկանալ։ Եվ ամենակարևորը, ես միշտ կարծում եմ, որ ամուսինը այդ են մարդը չի, ում վրա դու պետքա կայանաս, իշխանություն ցույց տա այդ կինը, փոխ երկուսը իրար, ինչն ա ձեզ կապել, անընդհատ պետքա դա հիշել։ Մեր դեպքում սերը հաստատ, ես հիշում եմ, որ անքուն իմ գիշերները, այդ իմ աստիճան անորոքսիկնի հարելը, հանուն ինքն է, ինքը չի, աստված ջան, ես այդ ամեն ինչին չեմ կարող դավաճանել իմ մեծ գացմունքներին։ Ուրիշ բան, որ փոխադարձ համատեղ կյանքում հասկանում ես, որ չէ, ես կարող ա ուզում էի, որ ինքը մի քիչ էսպիսի լինի, բայց դա արդեն դու ես որոշել, սկսում ես հարգել քո առաջին զգացմունքը, առաջին վերաբերմունքը ու այն ուզելդ, որ հենց էս մարդուն ես դու ուզել։ Եթե իդ մարդը քեզ չի տալիս սպանում, այսինքն բոլոր սահմանները անցած չեն, ուրեմն խնդրում եմ հարգիր քո առաջին որոշումը
ու իրար հետ փորձեք հասկանալ։ Եվ նույնը ինքը, այսպես ես մեծ-մեծ չխոսեմ։ Ինձ ասում են շատ-շատ ես փոխվել, ասում ես գիտեմ։ Ես սկսել եմ հասկանալ, որ ամեն ինչ չի, որ կենցաղը շատ է խանգարում, հա, այսինքն ընդհանուր հոգսը։ Խլում, խանգարում։ Անպայման։ Մենք ուղղակի մի հատ լավ բան ունենք, երկուսս էլ, չեմ կարող ասել, որի տնից ա եկել, մենք չենք համեմատվում այլ մարդկանց, մենք ընտանիքների մեր էս է, մենք ունենք այսքանը, ուրախանում ենք մեր երկու երեխայով, մենք մեզնով, կարանք օգուտ կտանք, չէ, եկեք չխանգարենք։ Եղել է երբևէ դեր, որ հրաժարվել եք։ Շատ։ Այն որը հիշեցիք այս պահին։ Շատ դերեր են եղել, որ հրաժարվել եմ, ցավոք սրտի։ Ցավոք սրտի, որովհետև ամուսինս ունի նախապաշարմունքներ, դու ապրում ես այս երկրում, դու այս տեսանելը չես կարող խաղալ։ Ես իհարկե շատ տենց ասում եմ, բայց դու էլ գիտես, որ դա տեխնիկա է, դրա մասին ընդհանրապես խոսք լինել չի կարող, ասում ես գիտեմ, ես չեմ ուզում, վերջ, ինձ դժվար է, ես իմ հոր հետ, ընկերոջս հետ նստեմ, նայեմ, թե դու էդ ինչ ես անում, շատ կռիվներ, բունտեր, ես դու էլ դերասանուհի եմ, դու լիքը բան ինձնից խլեցիր, ես կարող էի լինել այստեղում, հիմա ասենք թե այստեղ եմ, բայց հետո գալիս եք մի կետ, որ հիմա հարց առաջանում, իրա կոմֆորտը, թե այդ ամբողջը ես սկսում ես մտածել, չէ՞ դե իրանի արդեր այն ու ամենայնի, որովհետև այդ մարդը դժվար է ապրելու քեզ հետ։ Բացի այն, դու արդեն մենակ չես այլևս։ Ինչ խորհուրդ կտաք այսօր կանանց, որն է երջանկության ձեր բանաձևը։ Ինքնակրթվել, մի քիչ իրենք իրենցով զբաղվեն, ոչ թե մտածեն, ինչ հարմար տեխնացու գտնենք, որ իրանց վրա ապրենք։ Համատարած այդ մտածողությունը եւ ես զարմանում եմ անկեղծ որ ասեմ, Լուսինե ջան, անկեղծ, երիտասարդ աղջիկներ են, նայում ես, բա պիտի անի, բա ինչի պիտի չանի, բայց ինչի պիտի անի, սկսենք այդտեղից։ Ես նույնիսկ երբեմն նկատում եմ տղամարդկանց։ Հենց է դա, ու սենց մարդիկ զույգեր առանձին-առանձին պտտում են, ոչ մեկ չի գալիս ընդհանուր։ Ցավոք։ Ցավոք, շատ-շատ կա, կանանց խորհուրդ կտամ իրոք ինքնազարգանալ, սիրել իրանց աշխատանքը, ամենայն դեպս սրտին լսելով կատարել ընտրություն, եւ աշխատանքի, եւ անձնական կյանքի, բոլորը շատ կարեւոր է։ Ինչի են իրանք մտածում, որ տղամարդը այնքան ավելի է, որ իրանք լինեն իրանք ներքև։ Ես զարմանում եմ, չգիտեմ։ Ես չեմ ասում դառնանք բենք, հո, չէ, բացարձակ, ամեն մեկը իր տեղն ունի։ Հետո ընտանիքի գաղափարը շատ-շատ է լուծվել հիմա, տարալուծվում է։ Այս մեկը չլինի, մյուսը կլինի, չէ, այդպես չի։ Այդ ինչ մտածող, որ շունչ եք հով, մարդ եք, մարդին տված է գիտակցություն պահպանելու, անելու, ստեղծելու, այդ մի փոքր տարածքը, այդ մի տունը, ինչ-որ սենց բաներ կա, որոնքից մտահոգում են, բայց ես չեմ դատավորը, ամեն մեկը ընտրում է իր ուղին, չեմ ուզի տենց, որ ես խորհրդատու լինեմ, աղջիկ երեխա ունեմ, հենց տեսնեմ դրանից ինչ եմ ստեղծում, Երևա։ Շնորհակալություն լավ եւ դրական էմոցիաներ եւ տրամադրություն փոխանցելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, իսկ գեղեցկություն ապահովելու, դա ինչպես միշտ գեղեցկուհի ես։ Շնորհակալ եմ։ Եվ նաեւ շատ հետաքրքրալավ հաճելի զրուցակից Լուսինե ջան։ Շնորհակալություն։ Կանայք մշտապես ցանկանում են էլ ավելի գեղեցիկ կամ խնամված լինել, ընդգծել կամ թաքցնել մարմնի որևէ դետալը։ Այս անգամ մեր լրագրողը ոճաբան դիզայների հետ փորձել է գտնել մեր հերոսուհու ցանկալի ոճը։ Դիտենք թե ինչպիսի փոփոխություններ են ստացել։ Շատ կարևոր է, երբ որ մարդիկ սիրում են իրենց մարմինը, այսինքն ցանկացած քաշային կատեգորիա կարևոր չի, հա, որ պետքա լինի շատ նիհար, նույնիսկ շատ նիհարներն են հաճախ նեղվում, կերերնել են նեղվում, մարդ պետքա ինքն իրեն սիրի, իր մարմինը ընդունի կամ փորձի գալ ինչ-որ բալանսավորման։ Ցանկալի է կրել այն հագուստը, որը քո մարմնին համապատասխան է, քո պրոպորցիաներին համապատասխան է, ինչպես նաև պետք է մեր եսին համապատասխան լինի մեր հագուստը։ Քանի որ ավելի կիլոգրամներ ունեմ հիմա, սովորաբար հագնում եմ սպորտային ավելի լայն հագուստներ, աշխատում եմ մենեջեր ու շատ մարդկանց հետ եմ շփվում, կարելի է սպորտայինից մի քիչ ավելի դուրս, այնպես որ համառոյա լինի համ աշխատանքային։ Մենք այստեղ տեսնում ենք շատ պարզ տաբաց, շատ պարզ բլուզ, որոնք ընդգծում է իր մարմնի ավել քաշը, կարծում եմ։ Իդեն կլասիկ դասական հագուստ է պես, իսկ դասական հագուստի մեջ ավելի հաճախ կարելի է կորցնել ավելորդ քաշը, կարող ենք այս ասենց բաց թողնել,
ոչ մի բան չի ընդգծում, ավելի հանգիստ նստող մոդելը ու շատ ակտուալ։ Չեմ կրի այն հագուստները, որոնք շատ քիպ ընդգրկում են մարմինը ամբողջությամբ ու ինձ կոմպլեքսավորում է հենց այդ հագուստները։ Ակնհայտ է երևում է հերոսուհու կերպարի փոփոխությունը, երբ առաջի լուքում տարբերություն կար հագուստների ընդգծված մարմնի պրոպորցիաների դեպքում, իսկ այստեղ չկա, ավելի թեթև, ավելի հանգիստ եւ շատ միքսեր իրականացվող կերպար է ստեղծվել։ Սերական առողջության մասին հոգտանելու ճանապարհը սկսվում է ճիշտ ժամանակին գրագետ մատուցմամբ սերական կրթություն և դաստիարակություն ստանալուց։ Որ տարիքից ինչպիսի հարցերի պատասխաններ պետք է ստանա երեխան կամ դեռահասը։ Այս չափազանց նուրբ թեմայի շուրջ զրուցել են կրթության հոգեբան երեխաների և մեծահասակների հոգեթերապևտ Մարիա Համբարձումյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ է սերական կրթությունը և ինչ շերտեր է իր մեջ ներառում։ Սերական կրթությունը կամ սերական դաստիարակությունը մանկավարժա բժշկական միջոցառումների համակարգ է ծնողների, երեխաների, դեռահասների, երիտասարդների մոտ սերի մասին ճիշտ վերաբերմունք, սերի նկատմամբ ճիշտ վերաբերմունքի ձևավորմանն է ուղղված։ Եվ բնականաբար այն միայն բժշկական, միայն մանկավարժական եւ միայն հոգեբանական գործողությունների համալիր չէ, քանի որ այստեղ մի շարք եւ առողջության եւ ֆիզիկական զարգացման եւ հոգեկան առողջության վերաբերող հարցեր են շոշափվում եւ այդ բոլոր ոլորտներին անհրաժեշտ է անդրադառնալ սերական դաստիարակության ընթացքում ոչ միայն մարմնական, այլեւ հոգեկան առողջությանը վերաբերող հարցերին։ Որ տարիքից պետք է սկսել երեխայի հետ խոսել սերական թեմաներից։ Սերական թեմաներ բառը մի քիչ է, ճշգրտեմ, ավելի շուտ սերին վերաբերող հարցերի մասին է խոսքը, եթե մենք նայում ենք մանկիկության տարիքից, երբ որ երեխան ուսումնասիրում է իր մարմինը, ծանոթանում է իր օրգաններին եւ նաեւ սերական օրգանին։ Եվ երեխան կարող է արդեն հարցեր տալ օրգաների մասին, ինչ է ուզել իմանալ դրա անունը, ու շատ կարևոր է, երբ ծնողները երեխային հագցնելիս կամ լողացնելիս տալիս են մարմնի մասերի ճիշտ անվանումները, նաեւ սերական օրգանի ճիշտ անվանումը, շատ կարևոր է բժշկական եզրույթների, տերմինների օգտագործումը, որովհետև երեխաների վերաբերմունքը համապատասխան օրգանի նկատմամբ ձևավորվում է նաև իր բառապաշարով, թե ինչպես է անվանվում եւ կոչվում տվյալ օրգանը։ Դա շատ կարևոր է։ Ով պետք է զբաղվի երեխայի սերական դաստիարակությամբ։ Ե առաջին հերթին ընտանիքը, որովհետև առաջնային սոցիալականացման հենց համար առաջնային միջավայրը ընտանիքն է, երեխան ծնվում է, զարգանում է ընտանիքում ու շատ կարևոր է, որ ծնողները կիրթ լինեն եւ կարողանան իրենց երեխաների հարցերին գրագետ եւ կիրթ պատասխանել։ Նույնիսկ եթե իրենք չգիտեն երեխայի հարցերի պատասխանները, խորհուրդ է տրվում չամաչել, անկեղծորեն ասել երեխային, որ ես գիտես դրա պատասխանը, չգիտեմ, բայց ես հիմա կնայեմ համացանցում կամ գիրք կկարդամ, քո հարցի պատասխանը կտամ։ Եթե այդպես չի ստացվում, կարելի է նույնիսկ հենց երեխային տալ, եթե նա ունակ է ընթերցելու, ինքնուրույն կարդալու, տրամադրել համապատասխան գրականություն ու երեխան ինքը ուսումնասիրի, որովհետև հիմա արդեն բավականաչափ գրքեր են թարգմանվել հենց սերական կրթության թեմայով ու կա նաև հայերեն կան տարբերակներ հայերեն թարգմանությամբ եւ շատ մաչելի են ընկալելու համար։ Նաեւ գունեղ պատկերներով են, եթե ասենք 5 տարեկան երեխան հարցեր տա, կարող է իր միայն պատկերներին նայելով, ուսումնասիրելով եւ ծնողին հարցեր տալով ստանալ իր հարցերի պատասխանները եւ այդ փուլում բավարարվել։ Եթե ավելի մեծ տարիքն է վերաբերում, իրենք իհարկե կարող են կարդալ հանրագիտարանային տեղեկատվություն ու ստանալ ճշգրիտ ինֆորմացիա իրենց տարիքին, իհարկե նաև համապատասխան։ Ու շատ եւս մեկ անգամ շեշտում եմ, որ քանի որ ընտանիքն է առաջնային կառույցը, որտեղ տեղի ունենում նաև երեխայի սերական հասունացումը եւ սերականության ընդհանրապես նկատմամբ վերաբերմունքի ձևավորումը, շատ կարևոր է, որ ծնողները ստեղծեն այնպիսի մտերմիկ, վստահելի հարաբերություններ, որ երեխան չամաչի եւ անմիջականորեն հենց ծնողին դիմի եւ դիմի եւ կիսվի։ Եւ կիսվի, այո։ Երբ եւ ինչպիսի ինֆորմացիա պետք է տրամադրել երեխային, որպեսզի հեռու պահել սերական ոտնդնկություններից։ Այդ սերական կրթությունը, քանի որ
վերաբերում է բոլոր տարիքներին, ամեն տարիքին համապատասխան չափով է տրվում ինֆորմացիան, շատ կարևոր է, որ նաև հենց է նույնիսկ 8 տարեկանից սկսած շատ մշակույթներում, եվրոպական եւ ամերիկյան մշակույթում խոսվում է բուն սեռական գործողության մասին, բայց դրան զուգահեռ նաև տարվում է աշխատանք երեխային եւ սեռավարակներից պաշտպանելու ուղղությամբ, այսինքն որ ինքը պատրաստ լինի պաշտպանվելու, եթե մտնում է սեռական հարաբերության մեջ, ապա լինի պատրաստված եւ պաշտպանված, որպեսզի զերծ մնա սեռավարակներից եւ անցանկալի հղիությունից մի կողմից, մյուս կողմից էլ երեխան արդեն դեռահասը նույնիսկ եւ երեխան եւ դեռահասը պետք է իմանա, որ այդ սեռական գործողությունը միմիայն իրենց սիրելի մարդու հետ կատարվող գործողությունը եւ ցանկացած այլ մարդու ոտնձգություն, չգիտեմ, դիպչելը նույնիսկ կոմարմնին անթույլատրելի է, ու դա պետք է ձևավորել նույնիսկ ավելի վաղ տարիքից, պետք չի սպասել մինչեւ 8 տարեկան կամ երեխան դեռահաս դառնա նոր, այսինքն որ մարմինը քո սեփականությունը, այդ գիտակցումը երեխան պետք է ունենա սկսած 3 տարեկանից, երբ որ սկսում է ճանաչել ու գիտակցել իր մարմինը որպես առանձին գոյություն ունեցող միավոր, այդ տարիքից պետք է ներշնչել, որ դու առանձին մարդ ես, քո մարմինը քո սեփականությունն է եւ որևէ մարդ իրավունք չունի կպնելու քո մարմնին մեկ։ Սեռական կրթության թույլ տրված սխալները ինչ խնդիրների կարող են հանգեցնել։ Նախ չիմացությունն է հիմնական խնդիրների պատճառը, ու ասենք այլասերությունը, ինչպես ասում է Օսկար Ուայլդը, նպաստում է ոչ թե իմացությունը, այլ հենց չիմացությունը, այլասերության բունն է։ Եվ ես համամիտ եմ Լիովին, որովհետև իմ կարծիքով, եթե ծնողները գրագետ են պատասխանում երեխայի հարցերին կամ չեն կարողանում պատասխանել, ճիշտ ուղղորդում են, ճիշտ գրականություն են դնում երեխայի ձեռքի տակ, երեխան շատ հարցերի պատասխաններ ստանում է եւ դրանով ինքը արդեն պաշտպանված է լինում։ Քանի որ եթե ինքը գիտի, եթե գիտի դա ինչի համար է, եթե գիտի դա ինչպես է տեղի ունենում, դրա հետևանքները նաև բացասական, եւ իհարկե միշտ պետք չէ շեշտը դնել միայն բացասականի վրա, այլև հենց դրականի, որ մարդիկ, որ շատ-շատ են սիրում իրար, նրանք ապրում են միասին, երազում են բալիկ ունենալու մասին եւ ունենում են բալիկ, երեխայի մոտ այդպիսի կայուն ապահով պատկերացում է ստեղծվում ընդհանրապես ընտանիքի նկատմամբ։ Ու բնականաբար մեր նպատակն է ոչ միայն ընդհանրապես սեռական հարաբերությունների նկատմամբ ճիշտ վերաբերմունք ձևավորել, այլև ընտանիք հասկացության նկատմամբ, որ երեխաները ու նաև դեռահասները, հետո նաև պատանիները չխուսափեն ընտանիք կազմելուց, ընտանիքը չդիտարկեն որպես իրենց սեռական ակտիվությունը կամ, չգիտեմ, ազատությունը կաշկանդող միջոց, այլ հասկանան, որ ամեն ինչ դրսևորվում է իր տեղում ժամանակին եւ կարելի է իր ընկերոջ հետ պայմանավորվածություն ունենալու դեպքում էլ շատ ավելի մեծ հաճույքներ ունենալ, նույնիսկ կայուն ընկերոջ դեպքում։ Այդ ամեն ինչը արժեքային համակարգ է, որը ձևավորվում է նաեւ հենց քո մայրական, հայրական ընտանիքում, ու դու դա տեսնելով քո ընտանիքի օրինակով ստեղծում ես նաեւ քո ընտանիքը, այդ արժեքները տեղափոխում ես քո սեփական ընտանիք։ Բնականաբար այդտեղ մենք շատ անելու գործ ունենք, որովհետև ոչ միայն բնականաբար անցանկալի բժշկական խնդիրներ են առաջանում, այլև հենց հոգեբանական բարդություններ, որոնք նաև ավանդույթների, ինչ որ սովորությունների, մեր ազգային մտածելակերպի արդյունքում երեխան վերցնում է, ու դրանք շատ կաշկանդող իրականում արգելակող ազդեցություն կարող են ունենալ սեփական եւ մարմնի, որպես կին, որպես տղամարդ սեփական անձնակալելու դեպքում։ Այսօր մեր հասարակությունը շատ սեռական թեմաների շուրջ չի բարձրաձայնում, փակ է, տաբու է։ Այս հրամասին պետք է խոսել, որ ծնողները իրենք պետք է զբաղվեն սեռական դաստիարակությամբ երեխայի, եւ առաջնահերթ մայրը պետք է խոսի երեխայի հետ, աղջիկ երեխայի հետ, օրինակ դաշտանի մասին։ Անպայման, որովհետեւ սկսում է դրանից, շատ ճիշտ եք, սեռական դաստիարակության մասին չի կարելի խոսել առանց երեխայի սեռական հասունացման գործընթացի անդրադառնալու, այսինքն եթե հայրիկը չի կարող կամ մայրիկը չի կարող երեխայի հետ այդ թեմաներով խոսել, պետք է ընտրել, պայմանավորվել, ընտրել մեկին, ով կարող է, եւ նա պետք է խոսի երեխաներին պատրաստի դրան, որովհետեւ երեխան, որ արդեն դեռահաս է դառնում, պիտի իմանա, որ իր մարմնի հետ տեղի են ունենալու որոշակի փոփոխություններ, որ դրանք միայն, հա, այդ կառուցվածքային ինչ որ հորմոնային փոփոխություններ չեն, այնտեղ արտաքին փոփոխություններ կարող են տեղ ունենալ, նաեւ տրամադրության փոփոխություններ, քանի որ
դերահասներին դա շատ բնորոշ է, որ իրենք շատ արագ կարող են փոփոխել իրենց դրամատրությունը, շատ հուզական են, բուրըն, էքսպրեսիվ, որոշ դերահասներ փակվում են, ներամփոփ են դառնում, այսինքն իրենք այդպեղ շատ տարբեր դրսևորումներ կարող են ունենալ, իսկ ծնողը միայն իր նրբանկատ մոտեցման միջոցով կարող է երեխային պատրաստել այդ բոլոր հարցերին, նաև բացասական դրսևորումների տեսանկյունից, որ երեխան չկոմպլեքսավորվի ու չփակվի։ Այսինքն, եթե դեռաս տղան իմանում է, որ նորմալ է, երբ որ դեռահասության տարիքում հորմոնային փոփոխությունների արդյունքում կարող են ինչ-որ անցանկալի բժշկիկներ գոյացություններ հայտնվել դեմքի վրա եւ այլ, ինքը դրանից չի կաշկանդվի այն աստիճանի, որ փակվի, չընդունի իր մարմինը, չընդունի իր անձը, խուսափի շփվել հասակակիցների հետ, մեկուսանա, այսինքն ինքը կիմանա, որ դա նորմալ է, որ մայրիկի մոտ էլ է եղել, գուցե հայրիկի մոտ էլ է եղել ու իր հասակակից շատ երեխաների մոտ կարող են լինել, այսինքն այդ իմացությունը իրեն նաև կպաշտպանի։ Եվ ի վերջո տեղեկատվության հոսքը այսօր այնքան մեծ է, որ սխալ տեղեկատվություն եւ սխալ ինֆորմացիա համացանցից ավելի վատ է անդրադառնալու երեխայի վրա, քան ծնողի խոսքը։ Դե, բնականաբար, եթե ծնողը կրթված է, համապատասխան գիտելիքներ ունի, իսկ եթե կրթված չի ու կարող է ամենատարբեր իր դիրքորոշումներով նաև սխալ իր գիտելիքները փաթաթել երեխայի վզին, այդ դեպքում մենք ցանկալի արդյունք չենք ունենա։ Չենք ունենա։ Այ ընդհակառակը վնաս կլինի, էլի օգուտի փոխարեն։ Այդ դեպքում ավել նախ ընտրելի որ չխոսի ծնողը։ Չնայած եթե ծնողը գիտակցի այդքանը, որ իր ասածով կարող է վնասել երեխային, բարձր չի խոսի, դրա համար ես կարծում եմ, այսպիսի հաղորդումներն էլ շատ կարևոր են նախ ընդհանրապես գիտակցության մակարդակի բարձրացման համար, որովհետև եթե մենք չգիտակցենք, որ ինչ-որ բան անում ենք սխալ, կշարունակենք այդպես անել։ Այո, շնորհակալություն։ Շնորհակալություն շատ։ Փակվեց այսօրվա կնոջ օրագրի էջը, վաղնան պայման նորը բացելու ակնկալիքով։ Ցտեսություն։